Արաջին լրատվականաշարունակողի աշխատանքն ուղիղ եթերում՝ տաղավարու Մարտուր Աղավեկյանն է՝ բարի երեկո։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր հայտնել է Արագածոտնի մարզի եւ ցանոթացել Ասիական Զարգացման Բանկի աջակցությամբ իրականացվող Հյուսիս հարավ ծրագրի Աշտարակ Թալին 34 կիլոմետր ճանապարհահատվածի շինարարական աշխատանքներին։ Դրանց 1-նարկը տրվել է ընթացիկ տարվա նոեմբերի 13-ին։ Վարչապետի ապարանում ներկայ է գտնվել Գարեգին Նժդեհի համար 36 հասցեում կառուցված բազմամբնակարան շենքի բնակարանամուտի արարողությունը։ 682 միլիոն դրամ պետական միջոցներով կառուցված շենքի բնակարաններից 38-ը կհատկացվի Վթարային շենքերում բնակվող ընտանիքերին, իսկ երկուսը 1988 թվականի սպիտակի երկրաշարժի հետևանքով ապարանում բնակելի տուն կորցրած եւ նախկինում բնակարան չստացած ընտանիքերին, եւս 3-ը զոհված ինձ ծառայող ների ընտանինքերին Ես առաջին հարցից ամենից տեղնա Ես գնում եմ հաշվի մեջ դիցի մտա Որպես լորավո ժորնա Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Ռուսաստանի փող վարչապետ Ալեքսեյ Օվերչուկին՝ անդրադարձել է կատարվել հարավային Կովկասում տրանսպորտային եւ տնտեսական հաղորդությունների ապահովર્դությունների։ Վարչապետը նշել է, որ Հայաստանի կառավարությունը ներկայացրել է խաղաղության խաչմերուկ նախագիծը եւ պատրաստ է ինքնիշխանության, իրավազորության, հավասարության եւ փոխադարձության սկզբունքների հիման վրա տարածաշրջանային տրանսպորտային ինտեգրացվածքների ապահովագրակման։ Ռուսաստանի քողվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը ճեպազրույցում հայտարարել է, թե Հայաստանը աշադրություն է դարձնում ռուսաց լեզվի ուսումնասիրությանը, ռուսաստանը գնահատում է այդ քաղաքականությունը։ Ըստ Օվերչուկի, հաջորդ տարի մտադիր են զարգացնել բոլոր նախաձեռնությունները։ Ռուսաստանի եւ Հայաստանի միջև դաշնակցային կապերը ամրության փորձարկում են անցնում, կապված երկու պետությունների միջև սեփ խրելու արևմուտքի փորձերի հետ։ Այս մասին ասված է արտգործնախարար Սերգեյ Լավրովի ողջույնի խոսքում, որն ընդтерցել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Գալուզինը հանրային դիվանագիտության դերն ու տերը տեղ, Ռուսաստանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների զարգացման գործում։ Լավրովը նաեւ համոզմունքի հայտնել, որ քննարկումների արդյունքում կմշակվեն գործնական առաջարկություններ եւ փոխօկտակար կապեր կստեղծվեն։ Վարչապետի գլխավորությամբ տեղի է ունեցել խորհրդակցություն մասնակցել են տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը ներկայացնող շուրջ 30 խոշոր ընկերությունների ներկայացուցիչներ։ Վարչապետը հանձնարարել է ստեղծել աշխատանքային խումբ բարձրացած խնդիրների շուրջ հետևողական աշխատանքներ իրականացնել մշակել լուծման արդյունավետ մոդել։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը կարծում է, որ ԱՊՀ-ի հետ Երևանը պետք է շարունակի համագործակցությունը։ Նրա խոսքով ԱՊՀ-ն մեջ պետությանը օգուտ է տալիս, իսկ ՀԱՊԿ-ը մի քանի դրվագով ապացուցել է, որ հանցավոր անգործությունը իրականացրել Հայաստանի դեմ։ Հող վարչապետ Մհեր Գրիգորյանը հայտնել է, թե Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների միջև հանդիպում վայր եւ ամսաթիվ այս պահին չկա։ Երեք Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարությունները հաստատել են երկրների միջև սահմանազատման հանձնաժողովների անցկացման աշխատակարգը։ Այս պայդրությամբ մենք ունենք հստակ քացություններ, որ 24 թվականին սահմանին գազի գինը չփոխվելու եւ վստահ են որ ցտայտամ նաեւ սակագինը չփոխվի։ Այսինքն ունեք որե՞նք հիմնական դրույթները։ Ահա իմ մեցած հստակեցումներով Հայաստանյան Գազպրոմը, Մայր Գազպրոմը դա արդեն պայմանագիրը կնքել է 24 թվականի համար, որով որևէ գնի փոփոխություն նախատեսված չէ։ Պաշտոնական Երևանը հայտարարում է Հայաստանի եւ Ադրբեջանի արդգորսնախարարների հանդիպման պայմանավորվածություն չկա։ Հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանն ներ հայտարարել թե Ադրբեջանն ընդունել է Միացյալ Նահանգների հրաբերը Հունվարին Վաշինգտոնո մարդգորսնախարարների մակարդակով հանդիպման վերաբերյալ։ Միացյալ Նահանգների փողպետքարտուղար Ջեյմս Օբրայեն Ամերիկայի ծայինի հետ զրույցում նշել է, թե կարևոր է, որ երկու երկրները խոսում են միմյանց հետ եւ գործնական համաձայնությունների հասնում։ Կարևոր կայլ համարելով ռազմագերիների փոխանակման որոշումը, Օբրայենը հույս է հայտնել, թե շատ շուտով կողմերը կհասնեն խաղաղության համաձայնագրի հանդիպման հնարավորության մասին հարցին փողպետ կարտուղարը պատասխանել է թե Վաշինգտոնն արդեն հյուրընկալել է երկու արգորս նախարարների միջև խաղաղ բանակցությունների մի քանի փուլ, այժմ էլ պատրաստ են ողնել։ Ըստ Ջեյմս Օ'Բրայենի, միջև տարվա վերջ 바վարար ժամանակ չի մնացել, բայց ամեն ինչ կանեն այդ ուղությամբ։ Պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցի Մեթյու Միլլերը ողջունել է Թուրքիայի Արտյունավետ դերը Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործում։ Համաձայնենք Ֆիդանիային խոսքերի հետ, որ խաղաղությունը հնարավոր է։ Միացյալ Նահանգները սատարում է երկու կողմերի ուղիղ բանակցություններին խաղաղության հասնելու համար ասել է Միլլերը։ Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղարը նշել է, թե չափազանց վտանգավոր են համարում յերակոգմ հայտարարություններից ծorajարվելու մասին հայաստանյան ցորիչների հայտարարությունները։ Զախարովան կրկին ադրբեջանական թեզերն է կրկնել հայաստանին մեղադրելով Լեռնային Ղարաբաղը ադրբեջանի մաս ճանաչելու հայկական զինված ուժերը դուրս չբերելու և սեպտեմբերին էսկալացիա սադրելու լաչինի միջանցքը Լեռնային Ղարաբաղ զենք տեղափոխելու համար օգտագործելու մեջ։ Հայտարարել է, թե հաստատում են շատ մոտ ապագայում Հաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների հաջորդ փուլը կազմակերպելու առաջարկը։ Զախարովան նշել է, թե տրանսպորտային հարտարակցությունների ապաշրջափակման հարցում Երևանն էր, որ ժամանակ առ ժամանակ ամեն կերպ սառեցնում էր յեկը դեպի կոնկրետ պայմանավորվածություններ։ Բելարուսի նախագահ Ալեսա Ալեքսանդր Լուկաշենկոն պատմել է թե Ալիևն իրեն ասել է որ ոչ մեկին չեն դիպչի Ղարաբաղում իբր պատրաստ են աջակցել Լեռնային Ղարաբաղի հայերին Լուկաշենկոն նաև նշել է որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտությունից ժամանակին կարելի էր խուսափել Փաշինյանը մեղավոր չէ այդ ամենը ժառանգություն է ստացել И не было бы этого в Армении и Азербайджане, если бы когда-то послушали то, что было сказано. Когда-то и не Пашинян бы это виноват. Это ему все это досталось наследство, извините, что я об этом и говорю. Я оказался между Алиевым тогда и Саргсяном. И публично предложил, ребята, ну, ну надо, понятно, вы с Карабахом, ну, ну надо решить то, что сегодня можно, на что ну, можно было пойти. Не сделали. получили. Что лучше стало, Армении нет, и Азербайджану не легко. Այսօր Գեղարքունիքի մարզի Միքանի Գյուղերի բնակիչներ ի նշան Բողոքի փակել են Երևան-Իջևան ճանապարհի Գագարին բնակավայրի գլխավոր հացածը։ Գյուղացիներն ասել են, որ ճանապարհը փակել են, քանի որ կառավարությունը արկելում է իրենց ձկնորսությամբ զբաղվել։ Մուսալի ռիվարչական տարածքում Ֆրանսվերֆելի անվան միջնակարգ դպրոցից 15-ից ավելի երեխաներ տեղափոխվել են Վաղարշապատի եւ Երևանի բուժկենտրոններ։ Թե ինչն է եղել աշակերտների ինքնազգացողության վտացման պատճառը, բարձվում է։ Աստ ուսուցիչների աշակերտերից մեկն արցունքաբեր գազে փչել դպրոցի երկրորդ եւ երրորդ արկերում։ Հայաստանի տարբեր բուժհաստատություններում այս պահի դրությամբ շարունակում է բուժում ստանալ Լեռնային Ղարաբաղից բրնի տեղահանված 41 ացիենտ երկուսի վիճակը ցանր է Տարբեր երկրներում բուժում ստացող 20 անձանցից 6-ը Հայաստան է վերադարձել 14 իվանտ բուժումը շարունակում է Ֆրանսիայում, Բելգիայում, Իսպանիայում, Բուլղարիայում եւ Միացյալ Նահանգներում Պետական եկամուտների կոմիտեն կանխել է առանձնապես խոշոր չափի 1 միլիոն աման դոլարի մաքսանենգության դեպք Պետական եկամուտների կոմիտեի ակտանագության դեմ պայքարի վարչության զ вартоոց բաժնի եւ արավմտյան մաքսատուն վարչության օղավորների մաքսային հսկողության բաժնի աշխատակիցները մեշտապես աշհատրության կենտոնում են պահում Հայաստանի հարապետության օթային սահմանով սամանված կարքի խախտում տեղափոխող կարքի դրամական միջոցների տեղափոխման դեպքերը։ Համաթեր բացահայտվել է Հայաստանի հարապետության պետական սահմանով առանձնապես խոշոր չափի գումարի մաքսանենգության դեպք։ Ծույն թվականի դեկտեմբերի 14-ին Պետք մաքսանացան դեմ պայքարի վարչության զբաղնուց բաժնի եւ արեւմտյան մաքսատուն վաճուցի աշխատակիցները համատեղ ակցային հսկողության կանաչ ու հուգիցը ատելուց հետո իրենց լիազորությունները իրականացնելis զբարթած ոթավակարանի ուղևորային համալիրի մաքսանացության գոտում զրմանն ընդարկել միլան-Երևան ճվերտօ ժամանակ Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության քաղաքացի վ այն պատկանող ուղևները Իրականացված մաքսային սկողության արդյունքում բացի անձնական օկտագորձման ապրանքներից հայտնաբերվել է ճայտարարագրված 1 միլիոն ԱՄՆ դոլար գումար, որից 1000 հատը 50 ԱՄՆ դոլարանվանական արժեքով թղթադրամներ են եղել, 9500 հատը 100 դոլարանվանական արժեքով թղթադրամներ։ Փաստի արդիվ Հայաստանի Հանրապետության քրական օրենսգրքի 291-րդ հոդվի հัตկանիչներով կազմվել է մաքսանագության դեպքի վերաբերյալ արձանագրություն, եւ նյութերի հետ միասին դրամատրվել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեը։ Պետական եկամուտների կոմիտեի կոմիտեի տեղեկատվության և հասարականության հետ կապերի բաժին։ Այսօր խոշոր ավտովթար է եղել Կորյուն և Աբովյան խաչմերուկում։ Բախվել են ավտոբուսն ու 10 մեքենա։ Ավտոբուսի վարորդը հոսպիտալացվել է։ Եվ Երևանի քաղաքապետարանը տեղեկացնում է, որ հանրապետության հրապարակի ղեկավար Տոնածարի Լույսեր նաև տարի վարվելու են դեկտեմբերի 19-ին ժամը 19:30-ին։ Աราม Խաչատրյանի երաժշտության ներքո Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է, որ պատրաստ է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ երկխոսության վերսկսմանը։ Եթե նախագահ Պուտինը լուրջ առաջարկներ ունի և պատրաստ է վերսկսել երկխոսությունը, որը թույլ կտա հասնել խաղաղ կարգավորման միջազգային իրավունքի նորմերի պահպանմանը, Ֆրանսիան միշտ կլինի այն տերությունը, որը կաջակցի և ջանք չի խնայի արդյունքի հասնելու համար։ Իմ հերախոսսը համարը չի փոխվել, ասել է Մակրոնը։ Իշխող Գենի Ադրբեջան կուսակցությունն Ադրբեջանի նախագահի պաշտոնում առաջադրել է Իլհամ Ալիևի տեկնացությունը։ Որոշումն ընդունվել է կուսակցության խորհրդի online վացկազմով։ Ադրբեջանում արտահերտ նախագահական ընտրությունները նշանակված են փետրվարի 7-ին։ Ադրբեջանի նախագահը կրքին քննադատել է Ֆրանսիային, որը քննադատել էր Մակի կլիմայի փոփոխության հաջորդ տարվա Գագատնաժոգովը Ադրբեջանում հրավիրելու համար։ Ըստ Ալիևի անկամ Հայաստանն է աշտվել այս իրադրությամբ եւ Գագատնաժոգովը Ադրբեջանում անցկացնելը եւս մեկ անգամ փաստում է դա, իսկ ոչ քաղաքական առաջնորդներ Ֆրանսիայում ուզում են հայերից ավելի հայ լինել։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարել է, թե Ադրբեջանը վճռական է Հայաստանի հետ գործակալման և քաղաքգործընթացի առաջմղման հարցում։ Նա նշել է, որ ներկայում տարածաշրջանում քաղաղության կառուցման համար բարենպաստ պայմաններ կան։ Եվրամիության պետությունների ղեկավարները Բրյուսելում կայացած գագաթնաժողովում որոշել են Վրաստանին դրամադրել տեխնած ու երկրի կարգավիճակ, իսկ Ուկրաինայի և Մոլդովայի հետ բանակցություններ սկսել ևրամիությանն անթamaksելու շուրջ։ Ռոսանդի մադիր գործիչ Ալեքսեյ Նավալնու աճակիցները հայտարարել են, թե իրավապահները նրան տեղափոխել են հատուկ ռեժիմի գաղուտ, կոնկրետ որտեղ ոչ ավայժը հայտնի չէ։ Նշեն, որ Ռուսաստանում այդ օրինակ 30 կանանայկա, որտեղը ստորենքի պատիժ են կրում ծմահ ազատազրկման դատապարտված կամ առավել վտանգավոր հանցագործները։